Փյունիկի ֆուտբոլիստերի կողմն է։ Լավագույն երյակը եզրափակում է Արարատը, թիմը 39 միավոր է վաստակել, քարյակում է նաև Ալաշկերտը, որը ակտիվում ունի 38 միավոր։ Տեսնում ենք արդեն խաղը մեկնարկեց, առաջին գրոնն են փորձում կազմակերպել նորավանքի ֆուտբոլիստները, Եվգենի Կոբզարն էր հայտնվել եզրում։ Սպասենք այս գրոհի ավարտին, որից հետո արտոխեցի մրցակցի կիսադաշտ, վտանգ արդեն առաջանում է։ Բորլուլուկյան, Իվու հարվածում է դարպասին և գնդական, դե Սիրեն էլ պայքարես մինչև գնդակի համար, ալեցին գնդակ ուր արտույի ֆուտբոլիստերը, դե Սիրեն, փոխանցում և գոլ 1-0! Հրաշալի խաղարկված կոմբինացիա էր և ինչպես խուսափեցին խաղեցնող վիճակին, Իվուն է դառնում գոլի հեղինակ։ Սպասենք ակնապատկերին, այնտեղ նորավանքի պաշտպանը խապվեց նրանով, որ մոտ գտնվող Արթուր Միրանյանը ավելի հեռու էր գտնվում և կար հավանականություն, որ խաղից դուրս վիճակ է լինելու, բայց արյուտես ավելի խորամանկ գտնվեցին հիմա ուր Արթուրի ֆուտբոլիստները, ի դեպ եթե լիներ տեսակակնության համակարգը, Արթուր Միրանյանի այն շարժումից հետո կարելի էր նաև ակամ չնչին հնարավորություն չտվեցին մրցակցին դարպասին հարվածելու, դարպասին որոշակի վտանգ ստեղծելու և արժանիորեն առաջին խաղակեսից հետո պահպանում են այս առավելությունը։ Մեկնարկել է երկրորդ խաղակեսը, երկու թիմերի կազմերում էլ փոփոխություններ չկան և հիմա շատ արագ անցնենք կազմերով։ Բանան հրապարակ էլ չենք խոսում վտանգավոր պահերի մասին։ Ինչ վերաբերում է ուր Արտուին, ապա այս թիմը գոլից հետո ավելի վտանգավոր սկսեց խաղալ, ավելի շատ են հակագրողներով վտանգ առաջացնում, վտանգավոր է հիմա և շեղ է գնում գնդակը, Արթուր Միրանյանը հերթի չընկա։ Ենոկել Ածախ է ուղարկում, բացվում է Էբերտ Կարդոսում, փորձում է արագություն հավաքել, միջեցնում է Կոբզարը և գոլ, ինչպիսի գոլ է հիմա խփում, ուղղակի հրաշալի գոլ է խփում անհատական ֆանտաստիկ տվյալներով, մեկ կասեցումով ուղղակի անգործ է թողնում ուր Արտուի կենտրոնական պաշտպաներին և սա իհարկե գլուխ գործոց է։ նման վարպետություն Հայաստանի պրեմիեր լիգայում, վիպեր պրեմիեր լիգայում շատ քիչ ֆուտբոլիստներ կարող են ցածրել, չեսնում է գնդակը Վադի Պարամանովի արջևից և ուղղակի անկասելի արված է կատարում, Արսեն Բեգլարյանը ոչինչ անել չկարողացավ, բայց հերթական անգամ պետք է նշեմ, եթե Դմիտրի Կոբզարի փոխարեն լիներ… Երեքը երեքի ձախից բացվել է, Բաբու Չամը, Չամ արվացում է և երկում է, անթերի արված է կատարում հիմա նորավանքի ֆուտբոլիստը, չքան լավ հաշվարկեց ոտնաթաթի դրսի մասով ուղակի հեռացող հետագծով գնդակ էր, որը վերջին պահին պտտվում է և հայտնվում է դարպասում, դերևս միակ տարբերակն էր հեռավոր անկյունը գրավելու և այդպես է վարվում է Չամը, ակնապատկերը Ջուլիուս Դեյվիդը դադար է պահում, հետո ուշանում են ուր Արտուի երկու պաշտպաներ, Նանա Անթվին և Արմեն Մանուչարյանը, տեսնենք ակնապատկերը, խնդրեմ, անգամ չի էլ կասեցնում, ցախով դեպի կարտարածության վրա փոխանցում, Դեսիրե և 2-2, Արթուր Միրանյանն է գոլի հեղինակը, Արթուրի շնչառությունը բացվել է, ուղղակի այս տղային անհնար է կանգնեցնել, հերթական գոլը, բրավո Արթուր Միրանյան և առաջին հերթին Իվուն այս փոխանցումով, տեսնում եք, կտրում է պաշտպանությունը, սխալվում է, Էբերտ Կարդոսն սխալվում է, բայց հետո ինչքան նրբագեղ փոխանցում է կատարում Ջոնել Դեսիրեն, ինչպես հաշվարկեց, այնպես դիպավ գնդակին, որ պաշտպանի ոտքը հեռու մնաց, կամ շարժման վրա փորձած այնտեղ, դեպի դարպասը կատարել է ուր Արտուն, վերացել է գոլի, առհասարակ երկու թիմերը ռեալիզացման բարձր մակարդակ ունեն, Շուեյբի դուգանա հրապարակում է և փրկում է Բեգլարյանը, եվս մեկ շանս, եվս մեկ փրկություն և բրավո, բրավո Արսեն, ինչքան լավ խաղաց դարպասում, ինչքան լավ կա… Հայաց փոխանցումներով սկսեց խաղալ արդեն ուր Արտուն, դեպի ձախ են ուղարկում, Խլյոբաս, ուղղակի հրապարակում է,
Արվացում է եւ դարպասապահը փրկեց կարծես թե թե դարպասածողը։ Նաչեզրով չկար խաղից դուրս։ Վտանգավոր կարող է լինել եւ գնդակը դարպասում է։ Հաշվում են դարպասի գրավումը։ Ներեցին 3 անգամ, բայց 4-րդը Իբրահիմ Շուեյբուն կարծես թե չի ներում։ Նա է գոլի հեղինակը, հերթական աջակցությունը նորավանքի կողմից։ Ահա խնդրեմ։ Առաջ է շարժվում Արման Մկրտչյանը, խաղարկում են ոչ թե Շուեյբուն, այլ Բաբուչյան։ Պաստորեն Բաբուչյան։ Բաբուչյան համար 10։ Նա պատկերը խաղից դուրս վիճակ էր պահանջում Ժիրայր Մարկարյան, այնինչ կարելի էր ուղակի շարունակել խաղալ։ Պետք էր մնա ամեն ինչ։ Խանցումը Պոլյակովի կողմից։ Լոբաս վերջ ավարտված է հանդիպումը, նորավանքը արժանի հաղթանակ է տանում։ 3-2 խաղի լավագույն ֆուտբոլիստը